Նոբար, հայ բարեգործական միության այս ճամբարը, որը գտնվում է Գոգտրիկ բնության գրկում, 33 տարի շարունակ իր հյուրընկալ դռներն է բացում հայ մանուկների առջև, որոնք գալիս են Ամերիկայի տարբեր նահանգներից, Կանադայից, Եվրոպայից։ Ասում են, մեկ անգամ այստեղ եկողը չի կարող մոռանալ և ամեն տարի կգա։ Եվ իրոք, երեխաներից շատերը առաջին տարին չէ, որ հաճախում են այս հրաշալի ճամբարը։ 1963 թվականին, 33 տարի առաջ, Արաք Սեքերջյանի և Դանիել Դանիելյանի նախաձեռնությամբ և Ալեք Մանուկյան հայ բարեգործական միության միջոցներով ստեղծվեց Նուբար ճամբարը, որը կրում է միության հիմնադիրներից մեկի Պողոս Նուբարի անունը։ Ուրախ և անհոգ պատարեկան տարիներ, մտերմություն, որը հաճախ շարունակվում է երկար-երկար ժամանակ։ Այս ամառային մի քանի շաբաթներին նրանք անհամբերությամբ են սպասում, հանդիպելու համար հին ընկերներին, հարազատ։ Երեխաները այստեղ ապրում են մի մեծ ընտանիք դարձած, սիրով հոգատար իրար հանդեպ։ Ճամբարում երեխաների ժամանակը բավական հետաքրքիր և իմաստալից է անցնում։ Նրանք կազմակերպում են թատերական երեկոներ, համերգներ, ազգային միջոցառումներ։ Երեխաներից շատերը տարիքն առնելուց հետո էլ գալիս են այստեղ, այս անգամ արդեն որպես մանկավար ջոկատավար։ Ճամբարը ունի սպորտային խաղահրապարակներ, թենիսի, բասկետբոլի, մանկական խաղերի, որտեղ երեխաները մարզվում են, մրցումներ անցկացնում։ Երեխաներին ծնողական հոգատարությամբ են վերաբերվում մանկավարժները։ Ամենակարևոր պարապմունքը, որանց է կացվում Նուբար ճամբարում, դա հայոց լեզվի և գրականության դասընթացն է։ Այս դասընթացը անց է կացվում հաշվի առնելով ամեն երեխայի հայերեն լեզվի իմացությունը։ Հայոց լեզվի ուսուցչուհին է Արաքսի Շամամյանը, իսկ երեխաների առողջության պատասխանատուն Բուշկույր Մարգրիտ Պետրոսյանը։ Այս տարի Նուբար ճամբարի տնորենուհին է Մարգրիտ Կասասելին։ Նուբար ճամբարի երթվյալ նվիրյալներից է բարեգործական միության Նուբար ճամբարի պատասխանատու Հելեն Միսկը, որ արդեն 20 տարի է ճամբարին վերաբերվում է ինչպես հարազատ օջախին։ Տիկին Հելեն, կուզենայի, որ ասեիք, թե ինչ նշանակություն ունի այս Նուբար ճամբարը ձեզ համար և ինչ գործունեություն եք անում, ընդհանրապես ինչ է այս Նուբար ճամբարը։ Ուրեմն, ես 1977-ին այս ճամբարի մեջ գրեթե ամեն ամառ հոսանցուցադրեմ, որովհետև զավակներս իրենց իբր երկրորդական դունը այս ճամբարը ըրած են և հոս մեծան, և իրենց ընկերները աշչապ տարի, 21 տարի իրենց ընկերները ճամբարեն բահած և դագաբին միասին են, և նույնիսկ միջակ զավակս իր գինը այս ճամբարին մեջ է, որ զանոթացավ և ամուսնացավ։ Ուրեմն գրնակ երևակայել ինչապ ուրախ եմ և ինչապ ուզեմ այս ճամբարը երթալեն, լավանա, մեծնա, նորոգվի և հուսամ փապակիս կհասնեմ։ Եվ կարծեմ, որ բավականին արդեն նորոգություններ եղել են ճամբարում, և բայց նորեն ունեք պրոբլեմներ, ինչ պետք է նորոգվի այս տարի։ Շատ մկեբներ արդեն նորոգեցինք, բայց այս տարի, որ շատ մեծ հսկայական կործ մնե, ինչ որ բան կգոչենք, որ մեր խոհանոցն է և բերը զիկներու անցրևի օրերին իրենց խաղալու տեղը, պիտի նորոգվի և 1 000 000 դոլարից դեղ մնե, որ պիտի նոր սարքեն, և ազոր շատ կարիք ունինք, որ ամեն հայ իրեն զավակը մտած է, որ Ամերիկայի մեջ մի այդ տեղն է, որ գրնան իրեն զավակները գրգել, և լավ ստկալ, որ իրենք հայկական դեղմը գրգեն իրեն զավակը և հայերեն գսորվին,
եւ հայերեն երգեր եւ հայ ընկերներ ունենան։ Ուրեմն շատ փապակը ունենայի, որ ամեն հայ ովևէ մեկ ձևով ինչ կարիք որ ունին, օգնեն մեզի աս շենքը գարուցենք եւ մեր զավակները դեռ ունենան, որ անցեվոտ օրերը գարենան խաղալ, ուրախանալ եւ հաջիք ստանա։ Եվ ամենակարևորը ապագա հայ ընտանիքներ կազմեն։ Եվ ինչպես զավակից վեզ, ինչպես որ ինքը ամուսնացավ իր կնոջը հետ, ինչպես որ սյաս կեմպեն ծանոթացան իր հարու հետ։ Բայց աս ներողություն, աս կեմպին համար ուրեմն եթե գուզես ավելի այս ամարվա շրջանին ինչ եղավ մեր դնորենուհին Մարգրետ Քեսսելի, ծիզի գրնա ավելի դերեկություններ դան։ Սիրելի Մարգարիտ, այս տարի դուք եք, ինչպես որ ասեցիք, Հելենը Նուբար ճամբարի տնորենուհին, կուզենայի, որ մի քանի խոսք ասեիք այս տարվա մասին հատկապես։ Շատ ուրախ եմ այս տարի այստեղ լինելու համար, որովհետև առիթ ունեցա շատ երիտասարդների հետ աշխատել, որ հոյակապ երիտասարդներ են, իրենց համար շատ ուրախ, հայկական լավ մթնոլորտ ենք ստեղծել եւ կարողանում են նոր ընկերներ գտնել եւ ինչպես Տիկին Հելենը ասաց, այնպիսի ընկերություններ են այստեղ սկսվում, որ ամբողջ կյանքն է շարունակվում։ Բավականին հետաքրքիր ակտիվիտիներ կան, որ երեխաները կարող են մասնակցել, թենիս, լողալ, նկարել, սերամիկս, ֆոտո եւ շատ ուրիշներ, որ չեմ կարող թվել։ Եվ ամեն երեխա պարտավոր է հայերեն վերցնել իրենց կարողության համեմատ, եթե նոր սկսող են, ավելի հեշտ դասերի մեջ են մասնակցում եւ եթե ավելի լավ են հայերեն խոսում, ուրեմն ավելի առաջադեմ դասերի դասարանների մեջ են։ Եվ բոլոր երեխաներին շատ ուրախ են այս տարի այստեղ լինելու համար եւ ուրախ եմ, որ կարողացա այս տարի Քեմփնո բարի մի մասը լինել։ Ես կարծեմ, որ այսօր, որ քանի որ վերջին օրն է, մի քիչ երևի տխրում եք, որ բաժանվում եք ձեր երիտասարդ բարեկամներից, որոնք ձեզ էլ երիտասարդ են պահում։ Այո։ Երիտասարդների հետ լինելուց դու ես երիտասարդանում եւ այո, շատ տխուր պետք է լինի, որովհետեւ վեց շաբաթ իրար հետ ենք եւ օր ու գիշեր իրար հետ եւ բավականին մտերմանում եք, կարծես զավակները լինեն։ Եվ այո, շատ տխուր եմ։ Դե ինչ, ես հաջողություն եմ ցանկանում ձեզ, այս տխրությունը թող հուսադրվի գալ տարվա ուրախության հույսով, հաջողություն ձեզ ուժու կորով եւ այս Նուբար ճամբարին, ձեզ բոլորիդ հետ միասին հարատևություն, նոր շինություններ, այնքան բարգավաճի, այնքան ընդհարցակվի, որ աշխարի բոլոր ծայրերից եւ Հայաստանից մեր հայ զավակները այստեղ գան, այստեղ բարեկամանան եւ այս փոքր ժամանակաշրջանում իրենց ստացած հայեցի կրթությունը տանեն մինչեւ իրենց կյանքի վերջ։ Երկը ուրախությունը ոչ մի վարդյան չի լքում երեխաներին։ Այնքան հրճվագին է նրանց հոգիները, կարծես տոնակատարության արարողություն է, որի տեղողությունը ընդամենը մեկ օր, մեկ շաբաթ չէ, այլ ամբողջ ամառ հրաշալի բնության գրկում։
Նուբար ճամբարը գտնվում է մի գողտրիկ անտառի մեջ կորած լճակի ափին, որը ի պատիվ ճամբարի հիմնադիրներից մեկի Արաք Սեքեջյանի անվանվել է Արաք։ Եվ այս Արաք լճակը երեխաների ամենասիրած վայրն է ճամբարում։ Անունս Վանեսա է, Մոնտրեալեն գուքամ, շարավոր ժամանակ մանցությոս տեղը, չոր շապատ է գա, շարավոր դեղ մնե։ Անունս Կլարա Դադուրյան է, Մոնտրեալեն եմ, չոր շապատ է որ հոսեմ, շատ լավ ժամանակ անցի և կալդարի անպայման միրի կամ։ Անունս Լարա Սաթրակյան է, իս Նյու Ջերսի են գուքամ, շատ ուրախ եմ հոս, վեց շաբաթ է որ հոսեմ և անպայման հոս պիտ կամ նորեն։ Անկեղծ են այս պատանիների սրտից բխած խոսքերը, շատ շռայլ չեն համեմատ իրենց զգացմունքների, բայց այն, որ հաջորդ համար նրանք իրոք որևէ տեղ չեն ցանկանա գնալ բացառությամբ սիրած ճամբարի, հաստատ է։ Այսօր հանգստի վերջին օրն է, մի տեսակ տխրություն է պատել նրանց հոգիներին, ամենը խոսում են հաջորդ տարի նորից գալու մասին։ Անունդ ինչ է, որտեղից ես և ինչ տվեց քեզ այս 4-5 շաբաթը։ Անունս Շահե Վարդանյան է և երկու շաբաթ գուքամ և բալթիմորեն գուքամ։ Լավ ժամանակ անցուցի, հին ընկերներս տեսա, իրարու պատվեցանք իրարն, լավ ժամանակ անցուցի հոս։ Այսինքն ներողություն, այսինքն առաջին անգամ չէ, որ գալիս ես այս շաբաթ։ Չէ, չորրորդ դարիս է գուքամ։ Սարոյ կուզենայի, որ պատմեիք, թե ինչ գործնեություն եք անում ճամբարում, այս նուբար ճամբարում, ինչ կնեք և դուք անձամբ որտեղից եք եկել։ Ես եկած եմ Մոնտրեալեն և այս նուբարի կորձս առաջին կորձով ամբողջ լիջի ակտիվիտներով եղեր է լողալ, եղեր է նավերու, բոլոր սուպերվիզիոնը իմ վրա է եղած է։ Իսկ ինչպես անցկացրիր այս ամառը և առաջին անգամն է, որ հոսես։ Չէ, ասիկա իմ հինքերորդ տարիս է, բայց երկրորդ տարիս է ինչպեր սուպերվիզոր, դիրեկտոր, պատասխանադու, այո։ Եվ հինքերորդ տարիս է բոլոր նուբար ճամբարի և ասա համար հինք տարվան բավական լավ է անցած էր, բավական բնավ առանց պրոբլեմներով անցավ և բավական ուրախ ենք, բզիկները բավական զվարճացան հոսվարը և շատ ադեն գսիրեն հոսվարքալ նավերու և ուատրսկի են էլու մանավան և լողալու։ Դուք որտեղից եք եկել։ Դիտրոյթից։ Իսկ որ դպրոցում եք սովորում Դիտրոյթում։ Ալեք Մանուկյան։ Իսկ դուք Վարժարյան, Ալեք Մանուկյան Վարժարյան։ Իսկ դուք գիտեք ով է Ալեք Մանուկյանը։ Ալեք Մանուկյան շատ հայտնի մեկն է, հայ մեծ բարարար մն է և Դիտրոյթի Գոմիդասի արձանը գարուցած է, մեծը գարուցած է, շատ նվիրվող մարդ մն է, պարի սիրդունի և շատ դխուր ենք, որ մահացավոտ և շատ լավ մարդ մն էր։ Մեզի միշտ օգնած էր, միշտ։ Կարևորն այն է, որ դուք իրեն հիշատակը միշտ պահեք և ձեր զավակներին փոխանցեք, պատմեք իր մասին, սա կլինի իրեն ամենամեծ վարձքը այս կյանքի համար։ Իրեն միշտ մեր սիրդի մեջ կբահենք, հետ չենք մորնար և միշտ մեր սիրդերու մեջ կբահենք։ Սա երեխաների արվեստի դասարանն է, ամենը ժրաջան աշխատում են, կարծես ուզում են ավարտել կիսատ թողած աշխատանքը։ Նրանց այս ձերքի աշխատանքները սովորեցնում են Լուսինե Շամամյանը, Անահիտ Դաղլյանը։ Նատալի Զենյանը հաճույքով է ցուցադրում սերամիկի հինավուրց արվեստը Դանիել Պիշոպին, որը եկել է Անգլիայից։ Բոլորը լրջությամբ և նվիրվածությամբ են պատրաստում իրենց աշխատանքները, չէ որ դրանք հիշատակներ են ճամբարին, իրենց ընկերներին, միասին անցկացրած հիշարժան օրերից։ Հասավ վերջին երեկոն, ամենահիշարժանը։ Այժմ երեխաները ճամբարի ավանդական արարողությունն են կատարում, երազանքների, ցանկությունների նավակները լճի վրա բաց թողնելը։ Ամեն մեկը իր նավակի վրա գրում է իր ամենանվիրական ցանկությունը, վրան վառում իր հավատքի մոմը և նավակը բաց թողնում լճի վրա, մտքում աղոթելով, որ իր մոմը չհանգի։ Հավատը աշխարհի ամենազորավոր ուժը մղում է մարդուն բարձրունքներին։ Այս պատանի հոգիները
Այսօր իրենց թղթե նավակներն են թողնում լճակի վրա, որպիսի վաղը իրենց երազանքի հսկանավերը լողան բացծովում, քանզի հայ պատանիների երազանքի իրագործումը մեր հայրենիքի ապագան է։ Վերջին գիշերը 96 խորհրդանշական տարեթիվը նույնպես վառվում է, որպես մի մեծ խարույկի հավատքի մոմ, իր կրակը առած երեխաների ձեռքերի մոմերից։ Ավարտվեց 96 թվականը։ Բաժանման առավոտը, դրոշի բարձրացման վերջին արարողությունը, բոլորի դեպքերին մանկական թախից է իջել, բաժանման թախիցը։ Հանրակարգը երկար սպասեց, երեխաների հրաժեշտը սրտառուչ էր, հուզիչ, անկեղծ, որքան ջերմություն, սեր մի անցան դեպ, հիշատակների փոխանակում, հասցեներ, հեռախոսի համարներ, խոստումներ տալ իրար չմոռանալու, հաջորդ տարին նորից հանդիպելու, հաճելի է հետևել սիրո և ընկերության այդ վեհ զգացմունքներին, որը ծնվում են նուբար ճամբարի ներսում, որպես մեծագույն նվեր նրա ստեղծողներին և 33 տարի շարունակ պահող պահպանողներին։ Երեխաները հրաժեշտ են տալիս սիրելի ճամբարին, հաջորդ տարին նորից հանդիպելու հույսով, հուզված, լեցուն սրտով ու նվիրումով։ Նրանք հեռանում են ճամբարից, թողնելով իրենց վեր բարձրացրած մայր հայրենիքի եռագույն դրոշը հպարտ ծածանվելի։ Ծնողները վերջապես դիմավորում են իրենց զավակներին։ Առաջին ծնողը, որին դիմեցինք մեր հարցով, Դևիդ Զենյանն է Վաշինգտոնից։ Դուք հիմա դիմավորում եք ձեր զավակին, դստերը, թե տղային, աղջիկը, երկուսը մեկ, ինչպես տեսակ նրանց այսքան բաժանումից հետո։ Հոյագապ, 39 եգեր են, գարմրեր են ամեն, առողջությունը, կեղեցկությունը, աշտատ գարոդել են իրենց, մեկուն եղավ 7 շապատ, միսին եղավ 2 շապատ, երկայն ժամանակ է, այո, բայց կյամտուվար աշվարակային ծվով ամենուսը պրգություն մնե և բզիգներով առողջապահական է, և շատ ուրախ ենք որ եկան, բայց կալդարին օրենք մեկնին։ Իսկ դու գիտեք, որ Քյամպնուբարը ունի վերանորոգման կարի։ Միշտ ունի և կարծեմ այս քալիք եղանակին մեզ վերանորոգման պիտի ենթարկվի, այսինք մեծ մասով պիտի փլվի և նորոգվի, ուրեմն կալդարի պիտի լավ տրախտ մավելորդ վրան։ Եվ կարծեմ, որ ամենքդ պետք է ճանաք, ներդրում ունեք, որպեսզի Քյամպնուբարը վերանորոգվի ձեր զավակների համար, այնպես չէ։ Իհարկե, ամենուս պարտականությունն է, Ադիկա, և մենք պիտի մասնակցենք։ Դուք այսօր դիմավորում եք ձեր զավակին, դստերը, թե տղային։ Իմ տղեսը, այո։ Անշուշտ պետք է անգլերենով ասեմ, կներեք։ He's fine, he's very happy, he had such a good time. But I heard that the other little ones, they had a little bit tough time, so I hope next year that will go away, that problem. But everything seems to be okay. Thank you. Պերճ Սերտրակյան, հայ բարեգործական միության փոխնախագահ։ Եվ ձեզ մեկ վարկյան ձեզ ընդհատեմ, ուրեմն ձեր աղջիկ արդյունքները կարծեմ ուրախության արդյունքներ են, թե ավելի շուտ կարծեմ, որ տխրության, որ Քյամպնուբարից բաժնվեցավ։ Ուրախության, որ ընտանիքին հետ կմիանա, տխրության, որ Քյամպնուբարի պարեգամիներին կբաժնվի, ամեն տարի նույն բակությունն է, բայց ացիկա ցույց կտատ է Քյամպնուբարը մեզի համար շատ հաջող սերնարկ մնե և այս երդասարդ-երդասարդուներու համար մասապնը երկրորդ բնակարան մնե։ Կային տարի եք երտասուն։ 6 տարի է։ 6 տարի, կային տարեկան ես։ Հիմա 14 տարեկան։ 14, ասերետ է 8 տարեկան են իվեր, Քյամպնուբար կհաջախի և վստահ որ մի կային տարի տեր գերտա, քույրիկը կային տարի կնած։
Սիրը, բայց ինձ ինձարի։ Ինձարի հեգ Եվ զարմանալի երբով գործենք ուրիշ ու եմ եկ ճամբար գրգել երգիրը տուս ուրիշ դեղեր պասարցակ չեն կնար հաչող իր ես ալ չեմ կերոր մի ես ալ գարձեմ ամար մը կեմտ ուբար բիտ երտամ նա իմ որ ինչ է որ ասճապ կուզվիմ Ես ձեզ ասեմ մենք հիմա այնտեղից են գալիս երկու օր այնտեղ էինք եւ հասկացանք որ իրոք ուզիչ էր եւ կուզեմ որ քամպն ու բարը հարատեվը լա որովհետեւ ասի մեր հայ զավակների երկրորդ տունն է հայապահպան տունն է եւ այս արցունքները իզուր չեն եւ կարծեմ որ այս օրերը իրենք մինչեւ խորձերություն իրենց հետ կտանեն եւ իրենց զավակներին եւ թորներին կփոխանցեն Շնորհակալություն ձեզ։ Գրեստամ երկու օր գնալը վերջ ցուցալ հուզված գերատարնակով։ Այո։ Ես շնորհակալություն ձեզ եւ հատկապես հայ բարեգործական միությանը իր բոլոր աշխատողներով, ղեկավարներով, որ այսպեսի հրաշալի բան է ստեղծել մեր բստիկների, զավակների համար։ Շնորհակալ ենք ձեզ իար։ Դուք որպես քամփ նուբարի, նուբար ջամբարի հանձնախումբի նախագահ պատասխանատու, մի քանի խոսք ասեք, խնդրում եմ այսօր ինչ կուզեիք ասել մեր ժողովրդին։ I just wanted to say that I hope this video managed to capture what the real importance of Camp Nubar is, and that's the friendships that people make at Camp Nubar. I met my wife there, my friends all met their wives there. I've made my best friends that I've ever had in the world at Camp Nubar. Of all the activities and the candlelight ceremonies and everything you saw, I think what defines Camp Nubar the most is the friendships that are made, which is evident, as you can see, from all of the children here who The bus must have left already about half an hour ago, and people are still here because they don't want to leave their friends. They're hugging and kissing and saying goodbye and hoping to see them again next summer, very soon. Ավարտվեց Նուբար ճամբարի 96 ամառային ծրագիրը. Եկեք բոլորս նեցուկ կանգնենք մեր զավակների մանկության օրան Նուբար ճամբարին. You watched the program about Camp Nubar. In 1963, 33 years ago, Arak Sakseyjian and Daniel Danielen by the sponsorship of AGBU, established a camp for Armenian youth and named it after one of its founders, Bogos Nubar. The goal of these organizers was to assemble Armenian youth during their summer recess in one place where they could learn more about their national culture, history, and language while being surrounded by other Armenians and living in an Armenian environment. The camp, indeed, has successfully served IDEA for 33 years. In fact, today the Armenian youth come here to spend their vacation not only from different states of our country, but from Canada and Europe as well. Under the supervision of their caring counselors, the students practice music, dance, art, and sport. It's hard to leave this marvelous place without tears and good memories. After making lots of friends and having great time, these young people go home with a dream and desire to come back next summer to Camp Nubar. For this coming year, the camp administration is planning to do major reconstruction. The camp dining room, game room, and the hall where students usually perform or spend their leisure time fall under this project. Every Armenian who believes in a strong Armenian community, its children, and their future can participate in this project by supporting the camp's executives financially or spiritually. It's quite enough to see the beautiful nature that surrounds this camp, the lake where students usually swim, and the warm Armenian atmosphere created by the camp counselors to support this and preserve this Armenian piece of land in this huge country. Consequently, my fellow Armenians, in order to preserve our national identity, we should continuously teach our children to be proud of being Armenian. This is the focal point of Camp Nubar, as well as any Armenian institution, and the camp serves this idea with dignity.